Armenpress պետական լրատվական գործակալությունը, Հայաստանի հանրային ռադիոն, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ազգային փոքրամասնությունների կրթամշակութային կենտրոնի կազմակերպչական աջակցությամբ ներկայացնում են «Հեքիաթ միասին» նախագիծը։ Նախագծին մասնակցում են Հայաստանի 11 ազգային համայնքների երեխաները։ Հրեական հեքիաթ Դալեսի մասին ներկայացնում է Հայաստանի հրեական համայնքի փոքրիկ ներկայացուցիչ Դանիել Ազարյանը։ Կարճ կար մի աղքատ հրեակար, ուներ 6 երեխա, տնատերը նրան դուրս արավ բնակարանից, աղքատը հավաքեց ունեցած չունեցածը, լսրեց սայլակի մեջ, տեղավորեց այնտեղ նաև իր երեխաներին և սայլակին լցվելով, քաշեց օրը, որ աչքը կկտրի, քաշեց սայլակը մինչև ուժերը սպառվեցին։ Այն ժամանակ կանգ առավ, նայեց ետ և ինչ տեսնի, սայլակի մեջ նրա 6 երեխաների կողքին նստել է մի 7-րդը, Բոբիկ ու Քրչոտ։ «Դու ով ես և ինչ ես ուզում ինձանից», հարցնում է աղքատը։ «Ես Դալեսն եմ», պատասխանեց անծանոթ տղան, «կբնակվեմ քեզ հետ քո նոր տանը»։ «Օ, մեղքերս շատ են», ասաց աղքատը, «ախր ես իմ 6 երեխաներին էլ չեմ կարողանում կերակրել»։ «Ինչու դու չես գնում այն հարուստի մոտ, որն ապրում է ահա այնտեղ, մյուս փողոցում»։ «Ինչու ես նստել իմ նման աղքատի վզին»։ «Ախ», ասաց Դալեսը, «ես իհարկե մեծ սիրով կգնայի այն հարոստի մոտ, բայց կոշիկ չունեմ, իսկ ոտաբոբիկ քաշվում եմ նրա մոտ գնալ, վախենում եմ վզակոթի ստա դուրսանի, ամեն բան կանեմ», մտածում է աղքատը, «միայն թե ազատվեմ Դալեսից»։ Եվ առանց երկար մտածելու վազեց շուկա, ծախեց լամպը, ստացած փողերով մի զույգ կոշիկ գնեց Դալեսի համար։ «Ահա քեզ կոշիկ», ասաց աղքատը, «շուտ հագիր և գնա հարուստի մոտ»։ Դալեսը սկսեց չափել կոշիկները, ոտքովը չեն։ «Կոշիկները շատ փոքր են ինձ համար», ասաց նա, «ես չեմ կարող հարուստի մոտ գնալ»։ «Օ, տեր իմ», բացականչեց աղքատը հուսահատված, «հիմա ես ինչ անեմ, ահա և լամպից ձերկվեցի, և Դալեսից չազատվեցի»։ Վերցրեց երկու բարձ, շուկայում ծախեց, ստացած փողերով մի նոր զույգ կոշիկ գնեց, և որպեսի այս անգամ էլ չսխալվի, նախապես Դալեսի ոտքի չափ սնարավ։ Դալեսը չափում է նոր կոշիկները, իսկ դրանք նորից ոտքովը չեն, ոտքը չեն ուտ։ «Սրանքեր են փոքր ինձ համար», ասում է Դալեսը։ «Ինչ ուզում է լինի», մտածում է աղքատը, «պետք է Դալեսից ազատվել, ու ես չեմ կարող նրան էլ հետս նոր բնակարան տանել ու կերակրել»։ Վերցրեց վերմակը, վազեց շուկա և փոխանակեց այն մի զույգ ամենամեծ կոշիկի հետ, որ կար այնտեղ։ «Դե, ահա քեզ նոր կոշիկներ», ասաց աղքատը Դալեսին, «շատ մեծ կոշիկներ են, հագիր ու շուտ հեռացիր այստեղից»։ Դալեսը սկսեց չափել այդ կոշիկները, բայց դրանք էլ փոքր դուրս եկան։ Աղքատը սկսեց ծախել ինչ որ ուներ չուներ, որպեսի Դալեսի ոտքով մի զույգ կոշիկ գնի և ազատվի նրանից։ Ծախում ու ծախում էր իր ունեցածը, իսկ Դալեսը մեծանում էր ու մեծանում։ Շուտով նա այնքան մեծացավ, որ այլևս ոչ մի կոշիկ նրա ոտքով չէր գա։ Այդպես էլ աղքատ հրեան մինչև մահը չազատվեց Դալեսից։ Հարգելի ունկնդիրներ, Դանիել Ազարյանի ներկայացմամբ դուք լսեցիք հրեական հեքիաթ Դալեսի մասին։